գրադարանի տնօրենը։ Էջմիածնում դասախոսության ժամանակ հայտարարեց, որ Վատիկանի արխիվները բաց են հայ գիտնականների համար։ Այդ արխիվների երկարությունը ճիշտ 87 կիլոմետր է, որի մի հատված է ուսումնասիրված ու դասակարգված։ Բայց արդյոք Վատիկանի գաղտնի արխիվներում չկան այլ գաղտնի անկյուններ, պարզվում է կա։ Այս մասին Ժան-Լուի Բրյուգեն պատմել է իմ գործընկեր Արտակ Ալեքսանյանի հետ բացառիկ հարցազրույցում։ Մասնիոր շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Իշմիածնեք, երբ ինչ եմ առանում դեր դասախոսության ժամանակ, դուք ասացիք, որ Վատիկանի գրադարանում կա երկու խոշոր հայկական արխիվ։ Առաջինը Բորջո Արմանին է, երկրորդը Վատիկանի Արմենին։ Ինչի մասն է հենց Բորջո Արմանի արխիվը։ Երկու հաստատությունների մասին է խոսքը՝ գրադարանի և Վատիկանի արխիվների, որոնք կոչվում են սեկրետո, բայց դա չի նշանակում գաղտնի։ Արխիվը մեր հիշողությունն է, մեր պատմությունն է, գրականությունը մեր մշակութային ժառանգությունը։ Մենք երկու հաստատություններում էլ հայերեն արխիվներ ունենք։ Մինչև Հայաստան գալս խնդրեցի, որ ինձ արխիվից դուրս բերեն ամենահետաքրքիր հայկական փաստաթղթերը, որոնք 18-ն էին։ Ամենահին փաստաթուղթը 11-րդ դարի էր։ Իրականում մենք գրադարանում ունենք հայկական երկու ֆոնդ, որոնցից մեկը Բորջիայի հայկական ֆոնդն է։ Դուք ձեր խոսքում նշեցիք, որ 15,000 գիտնական ամեն տարի գալիս են Վատիկանի արխիվից և գրադարանից օգտվելու համար, և ըստայության անձամբ ֆորմալ հրավեր ուղարկեցիք հայ գիտնականներին ուսումնասիրելու Վատիկանյան այն փաստաթղթերը, որոնք կարող են հայ գիտնականների համար հետաքրքիր լինել։ Այդ ընթացքում դուք թվարկեցիք նաև այն փաստաթղթերը 11-րդ դարից մինչև մեր օրերը, որոնք կարող են հետաքրքիր լինել նաև հայ հասարակության համար։ Ասացեք, խնդրեմ, որքանով է Վատիկանյան արխիվը կարևոր գիտական աշխարհի համար, այդ թվում նաև հայ գիտական աշխարհի համար։ 2012-ին Բենեդիկտոս 16-րդ պապի օրոք, երբ ինձ նշանակեցին արխիվների և գրադարանի տնօրեն, նա ինձ ուղերձացեց, ասելով, որ գործ ունեմ ամենամեծ հիշողության հետ։ Նա նշեց, որ չնայած այդ գանձերը մեր եկեղեցիում են գտնվում, բայց պետք է հասանելի լինեն ամբողջ մարդկությանը։ Մեր հաստատությունների երկրորդ առաքելությունը դա է իրականում, որովհետև 15-րդ դարում, երբ ստեղծվեց մեր գրադարանը, հիմնադիրների կարգ ու կանոնով պետք է բաց լիներ աշխարհի ցանկացած գիտնականի և ուսումնասիրողի առջև, անկախ նրա կարգավիճակից։ Այդ պատճառով ես սկսեցի այդ քաղաքականությունը վարել, որպեսզի մեր արխիվն ու գրադարանը բաց լինի գիտնականների և ուսումնասիրողների համար։ Տարեկան 15,000 ուսումնասիրող է այցելում մեր գրադարան, արխիվ 1,500։ Մենք վաղեմի հարաբերություններ ունենք արևմտյան Եվրոպայի բոլոր երկրների հետ, ոչ այնքան վաղ էլ հարաբերություններ ենք ստեղծել Միացյալ Նահանգների և Կանադայի հետ, և փոխանակումներ ենք անում նրանց հետ։ Իմ գաղափարն է ավելի ընդլայնվել դեպի արևելյան Եվրոպա, դեպի արևելք, ընդհանրապես ասիական երկրներ։ Հայաստանն ինձ համար դուռ է, առաջին քայլն է դեպի Ասիա, և այդ պատճառով է, որ Հայաստանում ես արեցի այդ հրավերը։ Ես ասացի, որ մենք մեր արխիվներում և գրադարաններում պահում ենք ձեր պատմության և մշակույթի մի մասը, և նորմալ կլինի, որ դուք գաք և ուսումնասիրեք այն հարստությունը, որը վերաբերում է ձեզ, բայց պահպանվում է մեզ մոտ։ Վատիկանում կան արխիվներ, որոնք երբեք բաց չեն լինի հասարակության համար, ի վերջո Վատիկանը Վատիկանն է իր գաղտնիքներով։ Գաղտնիք բառն իհարկե ռոմանտիկ ֆանտազիաներ է ծնում շատերի, նաև Դեմ Բրաունի երևակայության մեջ, որը երբեք ոտք չի դրել Վատիկանի արխիվներ, չի մտել։ Իրականում Վատիկանի արխիվները պարբերաբար բացվում են գիտնականների համար, սակայն արխիվի մի փոքր մաս կա, որը վերաբերում է ընտանիքների անձնական կյանքին ու շփումներին, դիվանագիտական այն հարաբերություններին, որոնց նկատմամբ այսօր էլ դեռ կա որոշակի քաղաքական զգայունություն։ Բայց ի ապահովություն բոլորի համար պետք է ասեմ, որ Վատիկանի գաղտնի կոչվող արխիվներն աշխարհի խաղաղությանը որևէ մարտահրավեր չեն նետում։ Իսկ գուցե մարտահրավեր կնետեն քրիստոնեության ընկալմանը, կամ այն ընկալմանը, որ կար մինչև հիմա։ Որևէ կերպ չեմ կարծում, որ մեր նպատակը պատմական ճշմարտությունը պահպանելն է։ Փաստերը կարող են տարբեր կերպ մեկնաբանվել՝ դրական, բացասական, բայց պատմական փաստերը ճշմարիտ ներկայացնելը չի կարող որևէ կերպ վտանգել քրիստոնեությունը։ Վատիկանի գրադարանն ու արխիվը աշխարհում ամենահարուստն են և ունեն 87 կիլոմետրանոց գրադարակներ։ Այդ արխիվներում մարդկության մեծ մասի հիշողությունն է։ Իմ համոզմամբ, որքան մենք լավ ենք պահպանում հիշողությունն, այնքան ավելի ամուր ենք ապագայի մարտահրավերների հանդիման։ Ձեր դասախոսության մեջ նկատեցիք, որ քրիստոնյաները այն եզակի հավատավորներից են, որոնք սկսեցին փաստաթղթավորել իրենց հավատը հենց առաջին իսկ օրվանից։ Հայաստանը ապրելով մեծ մերձավոր արևելքում և վերջի 200 տարում մեր հարևանները մեզ առաջին իսկ օրվանից ապացուցում են, որ մոռացեք այն անցյալը, որ ունեք, դա ձեզ խանգարում է համակերպվել այն ներկայի հետ։
Ինչպես է ձեր վերաբերմունքը ընդհանուր արմամբ ազգերի անցյալի նկատմամբ, այն ազգերի, որոնք շատ ավելի ընդարձակ են եղել, մեծ են եղել, ունեն այդ առիթով փաստաթղթավորված հիշողություն։ Քրիստոնյաները քրիստոնեության առաջին իսկ սերնդից գրելու գիրք ունեն, բայց մենք գրքի կրոնչ ենք, այնպես ինչպես իսլամն է, մենք ոգու կրոն ենք, որի համար գիրքը օժանդակ նյութ է։ Մենք գիտենք, որ գիրը գրքի հիշողության օժանդակ եւ անբաժանելի մասն է։ Եթե մենք կորցնում ենք գիրքն ու գիրը, մենք կորցնում ենք հիշողությունը։ Ես ուզում եմ երկու օրինակ բերել, մեկը հին, մյուսը ավելի նոր։ Քրիստոնեության առաջին դարերում կար քրիստոնյաների հետապնդումների մեծ ալիք։ Դրա նպատակը կրոնավոր հավատացյալ մարդկանց ֆիզիկապես ոչնչացնելն է։ Նրանք քրիստոնեա եկեղեցու սուրբ նահատակներն են։ Այդ հետապնդումները վերաբերում են նաև հիշողությանը, երբ ամեն անգամ այրվում ու ոչնչացվում էին արխիվները, գրադարանները, որոնցում քրիստոնյաները հավաքում էին իրենց գրությունները։ Մեր ժամանակների օրինակ բերեմ։ Սերբիայի մշակույթի նախարարը 3 տարի առաջ ինձ հրավիրել էր Սերբիա։ Իմ գալուն պես ինձ կանգնեցին մի շքեղ շինության առջև։ Սերբիայի ազգային գրադարանի նոր շենքն էր, հրաշալի մի ճարտարապետական ստեղծագործություն։ Այդ գրադարանը նոր էր բացվել, և այդ շենքի սրահները դատարկ էին, որովհետև հիտլերյան ջոկատները Բելգրադ մտնելիս զորամասերը ոչնչացնելուց առաջ առաջին հերթին այրել էին գրադարանը։ Սրանից հետևություն կարելի է փորձել ժողովրդին ֆիզիկապես սպանել, ոչնչացնել, ինչպես արել են հայ ժողովրդի հետ, բայց նաև փորձել են ոչնչացնել ազգի ոգին, այրելով ու ոչնչացնելով այդ ազգի հիշողությունը։ Այդ պատճառով ես կարող եմ ինձ թույլ տալ հետևյալ ուղերձը հղել հայ ժողովրդին և աշխարհի բոլոր ազգերին. Պահպանեք ձեր հիշողությանն օժանդակող բոլոր նյութերը, գրքերն ու գրերը։ Դուք եղել եք Մատենադարանում։ Մենք այստեղ 4 օր ենք անցկացնելու, տեսնելու ենք հրաշալի բաներ։ Իհարկե, եղա ազգային գրադարանում, Մատենադարանում, բայց շատ թրուցիկ։ Անշուշտ ցանկանում եմ կրկին գալ Հայաստան և ավելի երկար ժամանակով, որպեսզի երջանկաբար համտեսեմ այն հարստությունը, որ դուք ունեք։ Ֆրանսիական մի ասացված կա, յուրաքանչյուր ճաշին պետք է մինչև վերջ չհագենաս, որպեսզի ցանկություն ունենաս կրկին նստել այդ սեղանի շուրջ։ Դրա համար ես ուզում եմ պահպանել Հայաստանի նկատմամբ այդ փոքրիկ սովը, որպեսզի կրկին այցելեմ այս երկիր։ Ժամանակակից 21-րդ դարի աշխարհը գնում է դեպի թվայնացման։ Այլևս մենք մեր զգացմունքները չենք արտահայտում դեմ առ դեմ, արտահայտում ենք առցանց, արտահայտում ենք ոչ թե բարերով, այլ խորհրդանիշներով։ Եթե մարդը չկա ինտերնետում, պապա նա այլևս մեզ համար գոյություն չունի, մենք չգիտենք նրան որտեղ փնտրել։ Ասացեք, խնդրեմ, Վատիկանի արխիվները թվայնացման այս դարում, արդյոք նրանց չի սպառնում, որ նրանք դառնան նույնքան մշակութային անցյալի պատկանող ֆենոմեն, ինչպես օրինակ քարանձավների գրությունները, որոնք կարևոր են, փոխանցում են մարդկության հիշողությունը, բայց մեզ հասկով դրանով էլ ավարտվում են։ Ժամանակակից տեխնոլոգիաները շատ մեծ առավելությունն են և սխալ կլիներ, որ Վատիկանի արխիվները չօգտվեին դրանից։ Այդ պատճառով մենք վերջին 11-ում շատ կարևոր ծրագիր ենք իրականացնում՝ թվայնացնելով արխիվները։ Սա լուծում է հին փաստաթղթերի պահպանության հարցը, որովհետև պապիրուսները շատ նուրբ են և պետք է նաև ֆիզիկապես պահպանել դրանք։ Երկրորդ խնդիրն այն է, որ թվայնացնելով մենք ավելի լայն տարածում ենք տալիս մեր փաստաթղթերին, որովհետև հենց ինչ որ փաստաթուղթ թվայնացվում է, այն միանգամից առցանց հասնում է մեծ թվով ուսումնասիրողների։ Այսպիսով մենք նաև մի ուրիշ հարց ենք լուծում։ Մեծ թվով հետաքրքրված ուսումնասիրողներ կարողանում են անվճար օգտվել այդ փաստաթղթերից, աշխատել իրենց տան առանց Վատիկան այցելելու։ Ես կարծում եմ, որ ձեր հարցը ուրիշ ենթատեքստ ուներ։ Կարճ ասած, գոյատևի գիրքը։ Իմ պատասխանը հետևյալն է. Գիրքը ընկեր է, այն ունի դեմ, հոտ, ունի իր տեղը քո գրադարանում ու քո կյանքում, ու ցանկացած պահի դու կարող ես վերցնել այն։ Իսպանացի ժամանակակից գրողը գրքի մասին հետևյալն է ասել. «Գիրքը ներառում է իր հեղինակի հոգին, բայց նաև այն անձանց հոգիները, ովքեր բացում են այդ գիրքն ու կարդում»։ Այդ պատճառով է, որ երբ դու բացում ես գիրքը, մտնում ես այն մարդկանց մեջ, որոնք մինչև քո բացելն են բացել այդ գիրքը։ Նման բան տեղի չի ունենում ոչ համակարգչի, ոչ էլ բջջային հեռախոսի պարագայում։ Համացանց մտնելով մարդը նման զգացում չի ունենում։ Ձեր հարցը հետևյալի մասին է՝ իրական թե վիրտուալ կյանք։ Ես էլ ինձ իրավունք եմ վերապահում լինել գրքի փաստաբանը և ասել, որ գրքի հետ գործ ունեցողը միայն գործ ունի ճշմարիտ և իրական աշխարհի հետ։ Այնպես որ վստահեցնում եմ, ոչ դուք, ոչ ձեր երեխաները, թոռներն ու ծոռները չեն տեսնի գրքի վերջը։ Մոսիսյոր, շատ շնորհակալ եմ հարցազրույցի և նաև լավատեսակ առուն կախատեսման համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ և վստահաբար ասում եմ, որ Հայաստանում անցկացված 4 օրերի ընթացքում ես ավելի շատ բան տեսա և իմացա Հայաստանի մասին, քան Վատիկանում 4 ամսվա ընթացքում։